Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ին շարունակում է աշխատանքը, եթերում ռևյուն է տաղավարում, այսօր զրուցելու եմ իրավաբան Ռոբերտ Հայրապետյանի հետ, շնորհակալ եմ պարոն Հայրապետյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Հայրապետյան, մինչ ընդդիմադիր դաշտը անհասկանալի է, թե ինչ կերպ է պայքարում ընդդիմության բնորոշմամբ Հայաստանի ինքնիշխանությունը տապալող իշխանության դեմ, ընդդիմության բնորոշմամբ Հայաստանի ինքնիշխանությունը տապալող իշխանությունը ներկայացնում է օրենսդրական նախաձեռնություններ, որոնք առաջին հերթից ստեղծում են տպավորություն, որ պաշտպանելու են մեր ինքնիշխանությունը, բայց ըստ մասնագետների միայն առաջին հերթին, տողատակում կան լուրջ վտանգներ եւ ռիսկեր։ Այս համատեքստում վերջին օրենսդրական նախաձեռնությանն եմ ուզում անդրադառնալ. Արդարադատության նախարարությունը հանրային քննարկման է դրել մի նախաձեռնություն, որով ինքնիշխանությունից հրաժարվելուն ուղված գործողությունները հրապարակային կոչերը կպատժվեն 12-ից 15 տարի ժամկետով։ Այս օրենսդրական նախաձեռնությամբ ինչ խնդիր է փորձում լուծել, կարգավորել արդարադատության նախարարությունը, խնդրեմ։ Նոյեմբերի 9-ից հետո շրջանառության մեջ դրվեց, օրենքի տեսք ստացավ եւ այնուհետեւ դադարեց գործել ծանր վիրավորանքի հոդվածը։ Քրական օրենսգրքում ինչի եմ շեշտում նոյեմբերի 9-ից հետո, որովհետեւ ակտիվ կերպով հանրային խոսույթում սկսվեց քննադատություններ, բավական օբյեկտիվ, որը իշխանության քիմքին, այսպես ասած, հաջողեր եւ պետք էր օրենսդրական կարգավորման բնույթ ունեցող մի մահակ, որով հնարավոր կներ լրացնել բոլոր ընդդիմախոսներին։ Այնինչ հիմա է ներկայացրել արդարադատության նախարարությունը, դա ես կարամ այսպես որակեմ, ծանր վիրավորանքի հոդվածի դուստր հոդվածն է, որովհետև սա, խնդրում եմ ուշադրություն դարձնել, հրապարակային կոչեր ձևակերպմանը, կարծում եմ միայն այս հոդվածը հենց այդ հրապարակային կոչեր արտահայտության համար է, որպեսզի առաջիկայում ստորագրվելիք այս կամ այն փաստաթղթի արդյունքում Նիկոլ Փաշինյանի եւ իր մանկլավիկներին քննադատող ընդդիմությանը հնարավոր լինի լրացնել։ Միզավեշտալի իրավիճակ է, որովհետև Հայաստան Դաշինքը իդեմս պատգամավոր Արամ Վարդևանյանի, եթե չեմ սխալվում, 5 կամ 6 ամիս առաջ ազգային ժողովում ներկայացրել էր Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը կասկածի տակ դնող հրապարակային կոչերը քրեականացնելու վերաբերյալ օրենքի նախագիծ, և դրա երկրորդ մասը որպես ծառայության հանգամանք նաև Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը կասկածի տակ դնող օրենքի նախագիծ, որը բնականաբար խորհրդարանչում մտավ, որովհետև արդարադատության նախարարությունով այսօր այս օրենքը դեր է շրջանառության մեջ, կարծիք էր ներկայացրել, որ այդ օրենքի նախագիծը ուղիղ կերպով խախտում է անձի խոսքի ազատության իրավունքը։ Բա հիմա իրենց ի՞նչ է անում։ Հիմա իրենցը բնականաբար ավելի քան երբևէ կոպիտ կերպով է խախտելու խոսքի ազատության իրավունքը, բայց քանի որ ծայրահեղ անհրաժեշտություն է զսպել ընդդիմախոսներին, եւ սա ոչ միայն ընդդիմախոսներին, այլ զանգվածային լրատվության միջոցներին, ովքեր օբյեկտիվորեն են քննադատում Նիկոլ Փաշինյանին, այդ պարզ պատճառով այս օրենքը հիմա դրվելու է շրջանառության մեջ, եւ ասեմ ավելին, շատ արագ կերպով ազգային ժողովը 71 ուսապարկերի քվյակությամբ ընդունելու է։ Շատ հետաքրքիր է, որ այս օրենքի տիրույթից դուրս է մնացել Արցախի Հանրապետությունը եւ առհասարակ Արցախը, այսպես կոչած, հանձնելու վերաբերյալ հրապարակային որևէ կոչ չի դիտվելու որպես հանցագործություն այս օրենքի տրամաբանության մեջ, նախ որովհետեւ այս իշխանությունն է կարծում, որ Արցախը որևէ կերպ աղեր չունի Հայաստանի հետ եւ փորձում է արդեն օրենսդրական մակարդակով այդ կարգավորումը տանել։ Երկրորդ, կարծես թե նախապես նշան է տալիս, որ առաջիկայում ստորագրվելիք փաստաթղթում Հայաստանի սուվերեն տարածքից լինելու են կոնկրետ հատվածներ, որոնք հանձնվելու են թշնամուն, եւ այդ հատվածների վերաբերյալ բարձրաձայնվող ցանկացած հայտարարություն զսպելու է ուղղակի քրեական օրենսգրքով։ Եվ ասեմ ավելին, այս կարգավորումները այն աստիճանային են, որ զանգվածային լրատվության հրապարակումները, հանրահավաքների ժամանակ ելույթները, տաղավարում հնչած մտքերը, Facebook-յան գրառումները, լայվերի ընթացքում հնչած մտքերը ամբողջությամբ գտնվելու են այս տիրույթում, եւ ինչպես ծանր վիրավորանքի հոդվածի դեպքում, այնպես էլ այս պարագայում ցանկացած անձինում կուզենան լրացնել, ենթադրյալ արտահայտած բառի համար կարող են տանել, չգիտեմ, օրինակ, ստորագրություն չհեռանալու մասին ընդունել որպես խափանման միջոց, կգտնվեն Արղամանյաններ եւ նոր սերնդի արդեն Արուսիկ Ալեքսանդրը, որտեղ Արուսիկը հիմա չի գործում, ովքեր կալանք կտան նման մի։ Միջև ընդ 15 տարի մարդուն։
նման տիպի կոչ են հնչեցնող մարդկանց եւ արդյունքում մենք կունենանք խոսքի ազատության հերթական սահմանափակումը մի իշխանության կողմից, ով եկել էր իշխանության խոսքի ազատության մարդկանց ազատության վերաբերյալ կոչը։ Պարոն Հայրապետյան, տարօրինակ չէ, որ ինքնիշխանության դեմ ուղղված կոչերը հիմա քննադատում է եւ նաեւ սպառնում է մարդուն տանել բանտարկության մի իշխանություն, որը Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը ինքն է դրել հենց կասկածի տակ այն իշխանությունը, որի օրոք Հայաստանի Հանրապետության սահմանին հայտնվել է օտար երկրի զինվորականից, երբ քո երկիրը պաշտպանում է այլ երկրի զինվորականը, դա արդեն նահանջ է քո ինքնիշխանությունից։ Տրամաբանական հակասություն չկա այստեղ։ Գիտեք, ես վաղուց չեմ փնտրում տրամաբանություն այս իշխանության որևէ գործողությունների մեջ, որովհետև այս իշխանության հիմնական վարքագիծը, գործելաոճը, քաղաքականությունը դա հակատրամաբանությունն է, հակապետությունը եւ հակապետականությունը։ Այո, Սև լճի տարածքում, որը Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի տևական ժամանակի ադրբեջանական զորքեր են։ Այո, Սոտքում, Գեղարքունիքի մարզի այլ տարածքներում հիմա ադրբեջանական զինվորներ են եւ Հայաստանի կառավարությունը որևէ գործողություն չի ձեռնարկում դրանք վռնդելու այդ հետ զորքերին հետ շփրտելու համար։ Եվ բավական է դու հրապարակային այլևս հնչեցնես որևէ կոչ, ու այլևս չէ, օրենքի ուժի մեջ մտնելս դու հնչեցնես որևէ կոչ, քեզ հնարավոր է նաեւ կալանավորեմ, որովհետեւ կարծում եմ Էրդողան, Ալիև, Նիկոլ Փաշինյան Երանկյունին ակտիվ աշխատում է։ Եվ Հայաստանում օրենսդրական նախաձեռնության տեսքով իր արտացոլանքն է փաստորեն գտնելու շուտով, որովհետև Ալիևի եւ Էրդողանի շահերից չի բխում, որ ասենք, օրինակ, անկլավները պետք է չտան Ադրբեջանին, կամ օրինակ Տիգրանաշենը պետք է չտան Ադրբեջանին, իրենց շահերից դա չի բխում, փաստորեն չի բխում նաեւ այս իշխանության շահերից, գոնե դրա մասին բարձրաձայնելը։ Բնականաբար Ալիև Էրդողանի շահերից չի բխում, եւ բնականաբար, քանի որ Նիկոլ Փաշինյանը յուր կառավարությամբ հանդիսանում է Ադրբեջանի եւ Թուրքիայի այսպես կոչած արտակարգ եւ լիազոր դեսպանը Հայաստանի Հանրապետությունում, ով կառավարական շենքում նստած ստորագրում ինչ-որ փաստաթղթեր, կատարում ինչ-որ գործողություններ բացառապես եւ միայն հաջողանալու ադրբեջանական եւ թուրքական իշխանություններին, դա փաստ է։ Դա փաստ է նաեւ, երբ որ ասենք ընդդիմության դիմադիր պատգամավոր ազգային ժողովի ամբիոնից ելույթ է ունենում քննադատելով Էրդողանին, անմիջապես ԿՊԱ-ական պատգամավորներ շատ արագ մոտենում են ամբիոնի եւ փորձում են պաշտպանել օրինակ Էրդողանի արմեղության կան խավարկածը։ Նաեւ նմանատիպ չոր գործողություն վաղուց դադարել է մեզ իշխանությունից սпасել որևէ քայլ, որևէ գործողություն, օրենսդրական նախաձեռնություն, որը միտված է պաշտպանելու Հայաստանի քաղաքացուն, Հայաստանի քաղաքացու շահը, պետությունը կամ, չգիտեմ, Հայաստանի ինքնիշխանությունը։ Հայաստանի քաղաքացու շահին, եթե վերադառնանք, տեսեք, եթե սա դառնա օրենք եւ այ ընդդիմադիրները, որոնք ահա զանգում են, որ Հայաստանի տարածքները այս իշխանությունը հանձնում է Ադրբեջանին, կարող են հայտնվել բանտում, ինչ պետք է անի Հայաստանի Հանրապետության այն քաղաքացին, որը ապրում է Տիգրանաշենում, որոնք ապրում են օրինակ անկլավների տարածքում, ինչ պետք է անեն իրենք, որովհետեւ պարոն Հայրապետյան, կարող են ընդդիմադիրներին այո տանել կալանքի, բայց մի ամբողջ ժողովրդի չեն կարող այս օրենքով տանել կալանքի։ Չի նշանակում, որ հիմա ավելի շատ անելիք ունեն այդ տարածքներում ապրող մարդիկ, որոնց տները այսօր կանգնած են փաստորեն թշնամուն հանձնվելու խնդրի առաջ։ Ես չէի ուզենա այս օրենքի հետևանքների ամբողջ ծանրությունը բարդել միայն ժողովրդի վրա կամ մի հատվածում բնակվող ժողովրդի վրա, այնքանով որքանով որ դրանք կորցնելու են օրինակ բնակարան տուն եւ այլն, բայց այս օրենքի դեմ հնարավոր է պայքարել համատարած, այսինքն մտա օրենքը տպավորություն ստեղծի, որ ես անհնազանդություն կամ անօրինականություն եմ հիմա քարոզում ձեր եթերից, բայց եթե այս օրենքը մտնի ուժի մեջ, նախ պետք է ակտիվ փորձել մարդկանց շատ մաչելի ձևով բացատրել, թե իրենց խոսքը ինչպես կարող են կառուցել կամ ինչպես կարող են արտահայտվել, որպեսզի չմտնեն այս օրենքի կարգավորման դիրույթում, եւ երկրորդ, անգամ եթե ես քրեական օրենսգիրքը օրենսգիրքից փոփոխությունը մտնի ուժի մեջ եւ ասենք լավ 2, 3, 5 ամսով փորձեն զսպեն մարդկանց էմոցիաները, սա միայն ի օգուտ Հայաստանի Հանրապետության է լինելու եւ ի վնաս գործող իշխանության, որովհետեւ դու ինչքան փորձես մարդկանց պարպել եւ լրացնել, այդքան նրանց զայրույթ եւ պորտկում ավելի ակտիվ է լինելու եւ ի վերջո մարդիկ ավելի այսպես կոչված վստահ եւ ավելի պայքարող դուրս կգան փողոց, արդյունքում հնարավոր է նաեւ հենց այս օրենքի կարգավորումները դուրս գան
այս իշխանության դեմ։ Չմոռանանք, որ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը միակ կառավարությունն է, որ ուզում եմ թեպետ նա անկիրթ մարդ է, այսինքն կրթություն այդպես էլ չստացավ եւ չունեցավ, հա, կրթությունը հավաստող փաստաթուղթ, բայց այն ամենաշատն է խոսում կրթության մասին։ Նրան հորդորջել է, ինքն իրեն հորդորջել է որպես լրագրող եւ ունի ինչ-որ ընտանեկան թերթ, որտեղ պարբերաբար ինչ-որ հոդվածներ է զետեղում, նախկինում էլ ես ծանոթ իրավիճակներ ունեմ, երբ նույն Նիկոլ Փաշինյանը Վահագն Հովակիմյանին օրինակ ուղարկում էր սկո վայրեր եւ թաղման վայրեր, որպեսզի որպես Նիկոլ Փաշինյանի լրագրող փորձի այնտեղ ինչ-որ ծախսերի եւ ամեն ինչի վերաբերյալ ինֆորմացիա ստանա, որպեսզի հրապարակի։ Ինչևէ, այս մարդը եկավ իշխանության եւ միակ բանը, որի վրա ինքը կենտրոնացած է, դա զանգվածային լրատվության միջոցների բերանը փակելն է, որովհետեւ գիտի ուժը, որովհետեւ ինքը իր ոչ այդքան որակյալ թերթով բազմաթիվ անգամներ հնարավոր է այդ ուժը փորձել է կիրառել այս կամ այն անձանց նկատմամբ։ Եվ կառավարության որոշում է ընդունել օրինակ արտակարգ եւ ռազմական դրություն հայտարարելու վերաբերյալ, որը բաղկացած է եղել 4 էջից, որից 3-ը միայն զանգվածային լրատվության միջոցների իրավունքների սահմանափակմանն են միտված եղել, օրենքները փոփոխել, զրպարտության վիրավորանքի տուգանքների չափը ավելացրել, եւ այս դեպքում էլ Նիկոլ Փաշինյանը հասկանալով, որ այնուամենայնիվ պրոֆեսիոնալ լրատվական միջոցները կարողանում են հանրային հետաքրություն ներկայացնող հարցերին առնել այնպես, որպեսզի չխախտեն օրենքը, բայց կարողանան բարձրաձայնեն հասարակության համիտքը, հիմա գտել է եւս մեկ այլ տարբերակ։ Ես քանի մենք, եթե չեմ սխալվում, այս պահին միջով հիմա չունենք արդարդատության նախարարի պաշտոնը զբաղեցնող որևէ մեկին, այդ պաշտոնը թափուր է եւ նախորդ նախարարը հիմա գործողվել է իր նախկին քարտուղարուհու հետ բարձրագույն դատական խորհուրդ։ Ուզում եմ նաև այդ մարդու կարծիքը լսեմ, եթե հեղինակը այս օրենքի սկզբանը եղել է նա, օրինակ Կարեն Անդրեսյանը, ինձ հետաքրքիր է ինչպես է ինքը այս հոդվածը համատեղում մարդու իրավունքների պաշտպան եղած ժամանակ իր զեկույցներում խոսքի ազատության վերաբերյալ արտահայտած մտքերի հետ։ Եվ եթե հակասության մեջ են նստեցյան այս հոդվածը ու զեկույցները հնչեցված մտքերը։ Եթե հիմա Կարեն Անդրեսյանը ասի, որ իր պաշտոնով կաշկանդված է եւ չի կարողանալ որևէ քաղաքական հայտարարություն, ես նրան ձևը կամ ճանապարհը պատրաստ եմ հրապարակային ցույց տամ, թե ինչպես ինքը կարող է արտահայտվել, բայց այնուամենայնիվ սա ավելի շատ էլ եմ ասում միտված է հասարակության այն շերտին, ովքեր ակտիվ են պայքարում Նիկոլ Փաշինյանի դեմ հրապարակային օրենք, մարդիկ, ովքեր ունեն ինչ-որ չափով լսարան եւ հանրությանը փորձում են իրենց կարծիքը մատուցել եւ ցույց տալ ճիշտ ու սխալը, հա, այսպես ձևակերպում տամ, եւ բնականաբար առաջին հերթին մահակ զանգվածային լրատվության միջոցներին։ Դուք արդեն նշեցիք, որ Արցախի վերաբերյալ որևէ բառ չկա այսօր ստրական նախաձեռնության մեջ, Արցախի տարածքների վերաբերյալ։ Ինչ է կարծում Արցախի իշխանությունը, որը հրապարական երբևէ չի հակադրվում Հայաստանի Հանրապետության գործող իշխանությանը, հնարավոր է նման մի օրենսդրական նախաձեռնությամբ էլ Արցախում հանդես գան։ Ես չեմ բացառում, քանի Արցախի ղեկավարումը իրականացնում է Արայիկ Հարությունյանը, չեմ բացառում, որ նույնությամբ կրկնի այն, ինչ Արմեն Նիկոլ Փաշինյանի կառավարությունը, քանի որ նոյեմբերի 9-ից հետո Արայիկ Հարությունյան Նիկոլ Փաշինյան հարաբերություններում միակ բանը, որ ես տեսել եմ, դա Արայիկ Հարությունյանի կարծես եկեղեցում հնազանդության երթում տված խոնար հարսի վարկագիծն է Նիկոլ Փաշինյանին, եւ ես չեմ կարծում, որ Արայիկ Հարությունյանը հնարավոր է Նիկոլ Փաշինյանի այս գործողությանը հակասող ինչ-որ գործողություն անի, բայց չեմ էլ կարծում, որ Արցախում այս օրենսդրական նախաձեռնությունը կմցնեմ, որովհետև չմոռանանք, որ հիմա Արցախում տեղի ունենում մեկ այլ PR ակցիա, դա Ռուբեն Վարդանյանի նոյեմբերի 1-ից պետնախարի պաշտոնի ստանձնումն է, եւ կարծում եմ նրա անձը եւ նրա այսպես կոչված գովազդային մասնագետները չեն թողնի այս նման օրինակ նախաձեռնություն Արցախում։ Ինչու, որովհետև նա միութենական հանրապետություն դեպի Ռուսաստան ինտեգրվել, դրա աջակիցն է։ Ես դեռ չեմ տեսել Ռուբեն Վարդանյանի որևէ հրապարակային խոսք որպես քաղաքական գործիչ կամ որպես պետական պրոֆեսիոնալ պաշտոնյա ապագայի համար, թե կուզով կասի այն խոսքը, որ ես գտնեմ, որ օրինակ այս մարդը այս ուղղությամբ կողմնորոշված է, որտեղ գիտի սրա հետևանքները, ուղղակի չի ընդունվի, որովհետև դա կվնասի իր image-ին, այսպես կոչած, որտեղ նա խոստումներ է տալիս, որ գալու եմ, սա լավ է լինելու, նա լավ է լինելու, նա լավ է լինելու, թեպետ ինձ թվում է Արցախում որևէ մեկը չի մոռացել, որ պատերազմը սկսվելուն պես Ստեփանակերտում առաջինը փակվեց Ռուբեն Վարդանյանի պատկանող ամերաբանկը եւ դուրս եկավ ուղղակի Արցախից։ Հիմա այս մարդը խոսում է արցախցիների, Արցախի պաշտպանության եւ այլնի վերաբերյալ, զուտ այս դրամաբանության մեջ նմանատիպ օրենքի
ընդունում այնտեղ կարծում եմ չի լինի, նախ նաև ժողովրդի մենտալիտետով պայմանավորված, երկրորդ ես համենայն դեպս ցավով եմ նշում, բայց Արցախում դիմադրության այս աստիճանի ալիք կամ դիմադրության այսպիսի մասշտաբանությունը ես պահին չեմ տեսնում, համենայն դեպս նրանց իշխանությունների դեմ։ Պարոն Հայրապետյան, տեսեք, ստացվում է Փաշինյանի իշխանությունը մի դեպքում ընդդիմությանը լրացնում է, ասում է, չբարձրաձայն եք հանկարծ, որ ուզում ենք Հայաստանի Հանրապետության տարածքները հանձնել Ադրբեջանին, Անկլավներ, Տիգրանաշեն, դեռ այսքանի մասին ենք խոսում։ Եվ դա ներկայացնում է որպես ինքնիշխանության պաշտպանությանը միտված քայլ, հա, մարդուն կարող են դատել վտանգը բարձրաձայնելու համար։ Մյուս դեպքում նորից ընդունում են օրենսդրական նախաձեռնություն, Իդրաֆտը եւում կախված է, որով ադրբեջանցիները եւ թուրքերը կարող են գալ Հայաստան, $150,000 անել ներդրում եւ ստանալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Մի բան, որը շատ ավելի ուժեղ է հարվածում մեր ինքնիշխանությանը, քան տարածքները հանձնելու մասին բարձրաձայնելը։ Ադրբեջանի ղեկավար Իլհամ Ալիևը օրեր առաջ արել էր հայտարարություն, նշելով, որ նրանք Երևանը գրավելու են, բայց Երևանը գրավելու են ոչ տանկերով։ Ես կարծում եմ, այս հայտարարությունը ուղիղ կապ ունի $150,000 ներդրման արդյունքում Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն շատ հեշտությամբ վաստակելու այս իշխանությունների բերած օրենսդրական նախաձեռնության հետ։ Հիմա նախ ասեմ, փող ոստիկանապետը Ֆիդանյան, եթե չեմ սխալվում, հարցազրույցի ժամանակ նշել է, որ նրանք ուսումնասիրել են եվրոպական երկրների փորձը եւ այլն եւ այլն, եւ եկել են այս եզրահանգման, որ սա օպտիմալ տարբերակի Հայաստանի համար։ Նախ պահանջում եմ, որ Ֆիդանյանը հրապարակային նշային երկրների անունները, որտեղ X չափի գումար ներդրելով դու կարող ես ստանալ քաղաքացիություն այդ երկրի։ Չկա այդպիսի երկիր աշխարհը, հնարավոր է ինչ-որ հին աֆրիկյան ինչ-որ ցեղախումբ, ինչ-որ փոքրիկ պետություն այդպիսի հնարավորություն տա, բայց եվրոպական զարգացած երկրներ, մի շարք այլ երկրներում նման բան չկա։ Օրինակ Իսպանիայում $300,000 կարող ես անել ներդրում եւ որոշակի ընթացակարգ անցնելուց հետո ստանալ կացության կարգավիճակ։ Նույնը տարբեր երկրներում կարող են նշել, բայց քաղաքացիություն միանգամից ստանալը դա իր հետևից բերում է լրջագույն վտանգներ։ Տեսեք, օրինակ Ադրբեջանի եւ Թուրքիայի քաղաքացիները ստացան Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը, նրանք ունեն իրավունք ընտրելու եւ ընտրվելու։ Պատկերացրեք, 5 տարի հետո ազգային ժողով է մտնում մի կուսակցություն, որը թեպետ գրանցված է Հայաստանում, բայց ամբողջությամբ բաղկացած է ադրբեջանցիներից եւ թուրքերից, եւ օրինակ այդ կուսակցությունը կարողանում է թեկուզ գումարով ստանալ մանդատների 51%-ը։ Պատկերացնու՞մ եք ինչ կատարվի։ Հայաստանն ունենում է թուրք-ադրբեջանական իշխանություն։ Եվ ամբողջը, քանի որ խորհրդարանի ձեռքում են ստերության օրենքներ, կառավարության անվստահության հարց, կառավարության ծրագրի հաստատում, մենք կարող ենք ամեն ինչ փակել գնալ, որտեղ մենք փաստացի դառնում ենք Ադրբեջան։ Երկրորդ, ոչ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, իրանք չունեն Հայաստանում ունենալ հողի սեփականության իրավունք։ Հիմա ադրբեջանցիները եւ թուրքերը, այո, մամուլի հրապարակներ կա, որ գնել են գույք, գնել են անշարժ գույք եւ այլն եւ այլն, բայց այդ դեպքում հողի սեփականության իրավունք նրանց չի անցնում, նրանք կարող են ունենալ այդ բնակարանի կամ տան սեփականությունը, բայց տակը գտնվող հողի սեփականությունը նրանց չի անցնում։ Հիմա քաղաքացիություն ստանալով այդ մարդիկ ունենում են նաեւ այդ հողը սեփականացնելու իրավունք։ Դիցուկ պատկերացրեք իրավիճակ, երբ 50 ադրբեջանցի բավական բարձր գներով արդեն Սյունիքի ամբողջ հողերը։ Եվ կան են, պարոն Հայրապետյան, ինչն է խանգարելու իրենց։ Բնա ոչինչ չի խանգարելու։ Կարդեն այդ ամբողջ հողերը, կբնակեցվեն եւ մի օր ուղղակի մենք կարթանանք եւ ամենուր կլինեն ադրբեջանական դրոշներ, դրված կլինեն դարպասներ, կասեն Սյունիքը ադրբեջանը եւ վերջ։ Դա հենց Ալիևին հայտարարությունն է, որ իրանք Երևանը գրավելու են առանց տանկերի։ Այլ չեմ ասում, որ այնտեղ կուսակցություններ հիմնելու իրավունք են ստանում այդ քաղաքացիները, կուսակցություններին անդամակցելու իրավունք են ստանում, անվճար բարձրագույն կրթություն ստանալու իրավունք են ստանում, եւ ամբողջ քաղաքացիական կյանքը, այսպես կոչված, համալրվում են թշնամական պետության քաղաքացիներով։ Եվ ադրբեջանցին եւ թուրքը Հայաստանում ունենում են այն նույն իրավունքները, ինչ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Իրավունքները, ինչ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Եթե օրինակ ազգային ժողովի падգամավոր ընտրվելու համար դու պիտի առնու վերջին 5 տարում օրինակ լինես միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի, լավ, ազգային ժողովը կարող են գրավել 5 տարի հետո քաղաքացիություն ստանալ։ Բայց օրինակ 6 ամիս, օրենքի կարգավորումը 6 ամիս է տրված դիմերի համար։ Ասենք ընտրվեցին, չգիտեմ, Գորիսի ավականո անդամներ։ Ընտրեցին ադրբեջանցի քաղաքապետ, չգիտեմ, Սիսյանում, Վարդենիսում,
Եվ ինչ են անել։ Բնականաբար Նիկոլ Փաշինյանը դա խոմ Մամիկոն Ասլանյան կամ Արոշ Արոշյանին չի, որ վերցնեն կալենա, որ են տանեն փակետ։ Եթե ինչ-որ փաշա է լինելու, ծափ են տալու, ծափարելու են, ողջունելու են։ Տանդեմ ու հնարավոր է նաև դաշինք կազմեն ԿՊ-ի հետ եւ գնան առաջ, որովհետեւ այս երկու, այսինքն այս պահին ԿՊ-ն բնականաբար վարում է Հայաստանը ոչնչացնելու քաղաքականություն, եւ այդ ոչնչացնելու քաղաքականության շրջանակում են հենց սա է։ Որտեվ Ադրբեջանը հիմա շատ ակտիվ կերպով է արդեն սիմվոլիկա փոխում, այսինքն դիմում է փափուկ ուժի մեթոդին, նախկինում օրինակ Սյունիքի տարածքում կանգնած զինված ադրբեջանցի զինվորներին, հիմա փոխարինել են ադրբեջանական բենզալացականներ եւ սուպերմարկետներ, որտեղ եթե օրինակ հայկական արտադրության պայմանական բան եմ ասում, հայկական արտադրության պահածոն վաճառում է 650 դրամ, իսկ ադրբեջանական նույնատիպի պահածոն վաճառում է 300 դրամ, բնականաբար սոցիալական ծանր վիճակում գտնվող օրինակ մարդիկ առնելու են ադրբեջանական պահածոն, որտեղ հավատացեք շատ քիչ մարդ է այսօր Հայաստանում հետաքրում, նա ադրբեջանական թուրքական ծագման ապրանք է գրում, թե հայկական, որովհետև թանկացումները տնտեսագետները բազմաթիվ անգամ բարձրացել են, խայտառակ աստիճանի է հասել, մոտենում է ձմեր կոմունալներ եւ այլն, մարդիկ ուղղակի հնարավոր է կանգնել ինչ-որ տենց սովամահության առաջ, մեղադրելու չի արդեն, ադրբեջանն էլ ակտիվ իրենց փափուկ ուժով փորձում է զինվորին փոխարինել սուպերմարկետով, ասելով, որ մենք պուպուշ ենք, տեսեք, մենք դες ոչինչ չենք արել։ Եվ ինչպես դա թույլ չտալ, դուք խոսեցիք երկու շատ վտանգավոր օրենսդրական նախաձեռնությունների մասին, որոնք որևէ մեկը չի կասկածում, որ ԿՊ-ն միաձայն մեկ օրում գուցե եւ արտահերտնիստով անցկացնի, հա։ Ինչպես թույլ չտալ, այստեղ անելիքը առավելապես ընդդիմությանն է, ինչ անել, ինչպես բացատրել, թե ինչ է մեզ սպառնում, որ իսկապես պետությունը ոչնչանում առանց զենքի փաստորեն։ Քայլերը, որոնք որ տանեն, բնականաբար աշխատատար են եւ ծանր, բայց պետության, Հայաստանի անվտանգության եւ ինքնիշխանության համար մտահոգ ցանկացած քաղաքացի անգամ դա տանի իր քննելու հաշվին։ Ուղղակի պետք է օգտագործել բոլոր հնարավոր հարթակները, չգիտեմ, փողոցում ոնց են բուկլետ բաժանում մոտենալ, բացատրել քաղաքացիներին, հարգելին, ես գիտեք, ինչ է բերելու այս ամեն ինչի իր հետևից կամ ինչ հետևանք է լինելու կամ ինչ սրա արդյունքում ինչ օրինակ ինչի մեջ են հայտնվելու ձեր ընտանիքները անձամբ։ Այդ գործողությունները պետք է արվի, բացատրվի։ Ցավոք սրտի համանդրական դատարաններն աստիճանը պղծվել արդեն, որ 4 Ստեդա Սաֆարյաններ եւ չոր մարտիկ են այդտեղ արդեն թակավորելու, անիմաստ եմ համարում արդեն երբ որ ընդդիմությունը գնա համանդրական դատճանապարով, դատարան դիմի եւ այլն, համանդրական դատարան տանել եւ դա հակասամանդրականությունը փորձել պարզել, դա էլի մի համանդրական ճանապարհ եւ մեթոդ է, որը չեմ բացառում, որ ընդդիմությունը գնա ամեն դեպքում, որովհետեւ անկախ նրանից, որ համանդրական դատարանը պղծված է, ինքս այլևս չեմ վստահում համանդրական դատարանին եւ չեմ պատկերացնում, թե համանդրական արտադրությունը առհասարակ ինչ մարմին է իրականացնելու այս Հայաստանում, բայց հնարավոր է դրան էլ դիմել, որպես ասենք այս քայլներ արեցին, բայց մեծ աշխատանք է պետք տանել հարության հետ մարզերում, գյուղերում, նույն Երևանում, որովհետև Երևանում էլ այնպես չի, որ մարդկանց մեծամասնությունը մտահոգված են առհասարակ այս օրենսդրական նախաձեռնության բավական է, ուղղակի հարցախույզ արեք, կարծում եմ հատկապես երիտասարդությունը շատ ավելի քիչ տեղեկացված է այս ամեն ինչի մասին, ուղղակի պետք է իրազեկող գործողություններ կատարել, որտեղ մենք չմոռանանք, որ ունենք նաև օրենսդրական նախաձեռնության իրավունք տրված Հայաստանի Հանրապետության քաղաքացուն մեր համանդրությամբ, եւ չեմ կարծում, թե մենք չկարողանանք 50,000 ստորագրություն հավաքենք եւ այս օրենքը փոփոխելու վերաբերյալ օրենքի նախագիծ ներկայացնենք ազգային ժողովի եւ թող դա էլ չքննարկվի, փորձենք դա նաեւ ստորագրություն ավելացնելով տանել համանդրական դատարան, բայց մենք արդեն հասնենք հանգուցային կետի, որից 1 մմ այս կոմ այն կոմը անդունդ է գլորում բոլորից։ Պարոն Հայրապետյան, ինչի Հայաստանի Հանրապետության քաղաքացին այդ հանգուցային կետը իր մաշկի վրա չի զգում, մենք ցեղասպանված Բաքվի եւ Սումգայիթի ջարդեր տեսած ազգ ենք, եւ հիմա մենք ամեն օր խոսում ենք այն մասին, որ թուրքն ու ադրբեջանցին գալու են հասնեն Երևան, եթե մենք շարունակենք մեզ պահել այսպես։ Ինչու մարդը իր մաշկի վրա այդ վտանգը չի զգում եւ հիմա ստիպված օրինակ ընդդիմությունը պետք է ինքնի բոլորի դռները ծեծի եւ հաթաթ բացատրի, որ ինչ են անում ձեզ հետ։ Երբ որ ես նշում եմ, որ այս իշխանությունը պետականական եւ հակահայկական իշխանություն է, ես այստեղ նկատի ունեմ նաեւ հենց ձեր բարձրաձայնած հարցը։ Այս իշխանությունը առաջին իսկ օրվանից եկավ եւ բացեց հոգեբանության մեջ հայտնի այսպես կոչված Օվերտոնի պատուհանը, որով նպատակ էր հետապնդում ոչնչացնել արժեքները իսպար Հայաստանում եւ այդ արժեքների ոտնահարման դեմ Հայաստանի քաղաքացու իմունիտետը ուղղակի զրոյացնել։ Այդ ամեն ինչը սկսվեց
general Manuel Grigoryan-ի դեմ սկսված է տեսանյութի արշավից, այնուհետև ապրիլյան քարորիայի զոհված տղաների շիրման քարերի վրա սատանիստական ծեսերից, հետո Ուրֆանյանի հարազատի ավտոմեքենան Եռաբլուրում թալանելուց, հետո Ռոբերտ Քոչարյանի ձերբակալումից, հետո Սերժ Սարգսյանի քրեական գործից եւ այս ամեն ինչի արդյունքում պղծվեց զինվորականությունը, այսինքն ժողովուրդը արդեն իմունիտետ ձեռք բերեց, որ այդ բանը Արցախ, որ ասում են, այդ փաստորեն այդքան էլ տենց չի։ Եվ այդ նույն արժեքային համակարգը նաև փորձում են վերացնել հասարակության մեջ, որտեղ երիտասարդությունը հիմա մեծամասամբ սևեռված է, տարված է, օրինակ տեխնո երաժշտությամբ, իսկ Հայաստանում, Երևանում ամեն ուիքենդի ուրբաթ-շաբաթ կիրակի ինչ-որ թաքուն հատվածներում, ինչ-որ ծածուկ տեղեր կազմակերպում, ինչ-որ տեխնո երաժշտության ենթադրել փառատոններ, որի շրջանակում շատ ավելի ենթատեքստային գործողություններ են կատարում մարդկանց ուղեղի վրա ազդելու եւ նրանց բթացնելու վրա։ Դրա համար հասարակությունը հիմա ակտիվ որևէ կերպ, ես տեխնո երաժշտությունը մի պարզ օրինակ բերեցի ուղղակի, որտեղ այդ ծիսակատարությունները դրա ներքո են տեղում, օձունում չմոռանանք ինչեր էր կատարվում, հասարակությունը հիմա բթացել է։ Եկեղեցին չունի առաքելություն թույլ չտալ համատարած բթացում եւ ապատիա։ Եկեղեցին ունի առաքելություն, բայց կարծում եմ եկեղեցին էլ իր մասով չպիտի ապավինի միայն նրան, որ հասարակությունը կամ հարությունը պիտի ամեն կիրակի գնա պատարակի եւ պիտի պատարակ լսելով փորձի օրինակ, չգիտեմ, ամոքվել կամ խելքի գալ։ Եկեղեցին կարծեմ մի քիչ շատ ավելի ակտիվ գործողություններ պետք է անի, ինչ որ հանրային քարոզներ, ինչ որ հավաքներ, չգիտեմ, նույն հանրահավաքների ժամանակ ցանկալի է մեծ թվով հոգևորականներ ուղղակի օրինակ գանք հայլեն մարդկանց մեջ, փորձեմ բացատրել ինչ ենք տանում, որովհետև զուտ տարին մի անգամ ինչ որ հանրային խոսք հնչեցնելը, այն էլ տեքստային տարբերակով, որ շատ քիչ մարդիկ են ունակ դա անցնելու կամ կարդալու, դա որևէ ազդեցություն հանրության վրա կամ հասարակության վրա չի ունենալու։ Այս է խնդիրը եւ նրանք մի այլ, այսպես կոչված մեխանիզմ եւս կիրառում են, դաշտը net-ում մի տեղեկատվություն, որը առաջին հայացքից բավական սուր արձագանքի է հանդիպում, հետո այդ սուր արձագանքով այնքան է քննարկվում այդ թեման, որ հանրության համար դառնում է սովորական։ Եվ այնուհետև այդ թեման տեղի ունենալու պես, այլևս որևէ մեկը դրան ոչ դիմադրում է, ոչ արձագանքում է։ Չգիտեմ, հասարակության թմբիրից արթնանալու մեջ բոլորս, ինձնից սկսած, գործառույթ ունենք եւ պարտք ունենք կատարելու։ Շնորհակալ եմ, պարոն Հայրապետյան։ Հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, որ 168 TV-ի եթերում ես լրացում էի իրավաբան Ռոբերտ Հայրապետյանի հետ։ Ցտեսություն։